Ողջույն բոլորին, ինչպես տեսնում եք, ես հիմա գտնվում եմ քաղաքի կենտրոնում, որտեղ նկարահանում եմ հարցում երևանցիներից երկրորդ հատվածը, որը կփորձեմ հատկացնել նախորդ վիդեոյում ձեր թողած մեկնաբանություններին։ Այնպես որ հուսանք ամեն ինչ կընթանա լավ միջավայրում։ Գնացինք։ Քանի մարզ ունի Հայաստանը? 12 Այդ ինձ մի հարցրեք էլ ես չի։ 13 Չէ, 10 կամ 10 հանցոր։ Չէ, գիտեմ։ Հայաստանը 21 հա երևի։ Ռեգիոնով։ Честно говоря, не знаю, я просто в Москве живу. 10 Ես Հայաստանում չի մապում, չգիտեմ։ Եսի մենքան շատ ա։ Ինչ 10 10 կամ 11 Երևանն հետը 10 11 ներողություն Երևանն էլ այո 30 11 Երբ է տեղի ունեցել առաջին համաշխարհային պատերազմը 1912 կարծեմ առաջին էդ էլ չգիտեմ 1945 Первый? 45 1941 թվականին 15 1914 թվականին 14 թվին 14 թվականին 1914-ից 1914 թվականին 14 թվականին 1914 թվականին 14 թվին Քանի նահանգ ունի ԱՄՆ-ն 51 52 եթե չեմ սխալվում 51 51 Ես մերը շատ գիտեմ նաց ամենին 51 51 53 49 33 50 50 45 50 Ով է Տիգրան Մանսուրյանը Ռեժիսոր Մասուրյանը շատ լավ մարդ է։ Արտակարգ անձնավորություն։ Ես կարող եմ հարազատ ձևով ասել, Ազի ջան։ Ականավոր կոմպոզիտոր, հրաշալի երաժշտության վարպետ, մեր տաղանդավոր, ուրեմն, կոմպոզիտորներից, երաժիշտներից։ Հայ կոմպոզիտոր, ան մուզիկանտ, երգահան, հայտնի երաժիշտ, հայ։ Մարզ ունի Հայաստանը։ Օ, չէ, այս հարցերը վարչական են, ես չվարչական եմ, բալի ջան։ Դավի հարկ է ճանաչեցի։ Մենք ձեր մասին են հարցրել։ Ուրեմն Մանսուրյանը։ Ուրեմն Տիգրան Մանսուրյանը։ Դու պատասխանել ես։ Հարցերից մեկը։ Երբեմն երաժիշտ, երբեմն շատ սովորական մարդ։ Իմիջալոց Տիգրան Մանսուրյանի քույրն էլ Արաքս Մանսուրյանը Ավստրալիայում օպերային երգիչա տաղանդավոր եւ Եթե հետել է անդրաժեշտ, Տիգրան Մանսուրյանի, Մանսուրյանը մեր երկչուհի մորած ազգային ժողովի պատգամավորը։ Կոմպոզիտոր։ Մեր կոմպոզիտորը։ Մեր ամենը։ Քերինա։ Ոնց մորած, Շուշան Պետրոսյանի քերինա։ Կոմպոզիտոր Ո՞վ է եղել Համո Բեկնասարյանը Դու ես, ես Հայաստանում չեմ ապրում, չեմ Չէ, տեղեք Հայաստանի առաջին հանրապետության վարչապետ Չեմ իմանում Ես գիտեմ, բայց ավելավա չպատասխանեմ, որտեղ տոնց Կինոյի ստեղծողը Ռուսացին Համո Բեկնազարյանը դերասան կամ կինոռեժիսոր։ Համո Բեկնազարյանը մեր աստղերից է։ Կինոռեժիսոր, կինոհանող, ես իմ ամեն ինչ։ Մեր ֆիլմ արտադրողը, կինոստուդիայի հիմնադիրը։ Զարյանը կինոյի ասպարեզում մեր կինոյի հիմնադիրն է, Հայաստանի կինո։ Մեր կինոյի հիմնադիրն է, կինոս Հայաստանի։ Ռեժիսոր։ Մեր կինո, կարպետա, կինո պրակատ,
ռեժիսոր։ Այսքանով ես վերջացնում եմ այսօրվա հոլովակը, եթե ձեզ զուր եկավ ապահովանեք, անպայման բաժանորդագրվեք ալիքին և ցույց տվեք այս հոլովակը ձեր ընկերներին։ Եվ եթե դուք կցանկանաք հաջորդ հավասման ընթացքում լսել ձեր նախընտրած հարցերը, ապա կարող եք դրանք թողնել մեկնաբանություններում։ Եվ ձեզ հետ, ինչպես միշտ ես էի, Միշելը, միշտ նոր հանդիպում, հաջողություն։